Նախագահ, կառավարություն, խորհրդարան, դատարաններ. Իշխանության ճյուղերի բաժանումը 95-ի սահմանադրության մեջ առկա էր. 2005-ին բարեփոխված կիսանախագահական համակարգը, սակայն իրական հավասարակշռություն չի ապահովել, համոզված են մասնագետները. Որևէ տարբերություն կառավարման համակարգում կապված նրա հետ, թե 2005 թվականը եղել է, թե չի եղել, մենք քաղաքական պրակտիկայում չենք զգում. Կա իշխանության գերկենտրոնացում եւ դա հիմնարար խնդիր է, որը պայմանավորում է այսօրվա սահմանադրական բարեփոխումների պահանջը։ Սա խնդիրներից մեկն է, որն ըստ մասնագետների սահմանադրական բարեփոխում է պահանջում։ Մյուսը քաղաքական պատասխանատվության անհամաչափությունն է։ Կա դիսպրոպորցիա գործադիր իշխանության բնագավառում այն լիազորությունների միջև, որը որ իրականացնում է կառավարությունը եւ որի համար պատասխանատվություն է կրում, եւ այն լիազորությունները, որը որ իրականացնում է հանրապետության նախագահը, բայց որևէ քաղաքական պատասխանատվություն չի կրում։ Հայեցակարգի հեղինակները քննի լուծումը կառավարման խորհրդարանական համակարգում են տեսնում։ Այս պարագայում կկանխվի նաև համակեցության վտանգը, երբ օրինակ նախագահը ազգային ժողովում չունենա մեծամասնություն։ Մեր աչքի առաջ էր ընդամենը 1 տարի առաջ ինչ էր կատարվում Վրաստանում, երբ որ ուղղակի ընտրված նախագահի աշխատակազմի գազամատակարարումը կարող էր փակվել, սպասարկող մեքենա կարող էր չունենալ, թուղթ չունենալ կանցելարիայում եւ այլ եւ այլն։ Այսինքն մենք տեսանք այդ համակեցության կանոնների պարագայում, երբ որ տարբեր քաղաքական ուժեր էին, հանրապետության նախագահը եւ պարլամենտական մեծամասնությունը, որտեղ բնավել ոչ թե միջին ուժ ունեցող նախագահի մասին, շատ թույլ նախագահի հետ մենք այս պարագայում գործուն ենք։ Գործող համակարգում անհրաժեշտ է զսպումների եւ հակակշիռների արդյունավետ մեխանիզմ կիրառել, ընդգծում են մասնագետները։ Եվ դրանով է պայմանավորված, որ հանձնաժողովը նաև առաջարկել է անցում, առաջարկել է կառավարման այլ մոդելի կիրառում, որը կառավարման պարլամենտական ձևն է։ Հայեցակարգն առաջարկում է նախագահ ընտրել 7 տարի ժամկետով։ Դաշնակցական Լիլիթ Գալստյանը խնդրեց մանրամասնել այդ կետը։ Արդյոք սա մեխանիկորեն նշանակում է, որ ազգային ժողովը նույնքան ժամկետով է ընտրվելու։ Խոսքը միայն նախագահի մասին է, պարզաբանում է Հրայր Թովմասյանը։ Սա պայմանավորված է այն հանգամանքով, որ նրան ժամկետները չհամընկնեն, որ եթե նույնիսկ այդ քաղաքական մեծամասնությունն է ընտրել հանրապետության նախագահին, այնուամենայնիվ նրա լիազորությունների ժամկետը ավելի երկար է եւ առնվազն լավ 3 տարին նա պաշտոնավարելու է այլ պարլամենտական, այլ պարլամենտի հետ։ Գոյություն չունի կառավարման մեկ բոլորի կողմից ընդունելի լավ ձև, ամեն երկիր ինքն է ընտրում իրեն հարիր տարբերակը, ելնելով իր ժողովրդավարական ավանդույթների մակարդակից, անցնել թե ոչ խորհրդարանական համակարգի, որոշողը ոչ թե հանձնաժողովն է, այլ քաղաքական ուժերը, ընդգծում է Վարդան Պողոսյանը։ Նաև նրանց հետ քննարկումների արդյունքում հանձնաժողովը պետք է մինչև հուլիսի 1-ը հայեցակարգի տարբերակ ներկայացնի հանրապետության նախագահին։ Արկադի Գրիգորյան, Վահե Եղեզարյան, ժամը լրատվական։